sen arak sarak kapatmıştın. Avokado. İnç o renk patrastım. Sahmon of salat. İnç e harika olmuş. Sahmon. Sahmon. Avokado. Zu. Zu. Şampinyon. Çepat şampinyon. Çepat şampinyon. Կանաչ եւ կարմիր։ Կանաչ եւ կարմիր եւ կազար։ Եվ կազար։ Ինչ են կանում հիմա։ Շատ է սիրում քեզ։ Ինչպես տեսնում ենք, հիմա շալում ենք շամպինյոնները վերա։ Դիր, օգնեմ ես քեզ մի քիչ։ Ոչ։ Մի քիչ օգնեմ, որ արագ լինի, հա։ Այո։ Դիր շարի վրա։ Ասկանը բավական է, մի քանի հատ մի շերտի վրա կանենք։ Հիմա դնում ենք մի քանի հատ կարմիր բխբեղ, ոպ հետո կանաչ բխբեղ, մի քանի հատ դիր, ամեն կողմից, այն կողմից վրա դիր, մի քանի հատ գազար, նախորոք կերած, մի քանի հատ ավոկադո դնում եմ վերա։ Դիր, դե վերջը դիր։ Տարբեր տեղեր շարի։ Շատ համեղ եւ առողջ սալատ է սնել նաեւ։ Առաջին շերտի վրա։ Շերտի վրա ես եմ դրել։ Թանձրուկ ենք լցնում, այն էլ լցրու տեսնեն հետո։ Բաղադրատոմսը կգրեմ թանձրուկի։ Սպասի մի քիչ էսպես լցնենք։ Սպասի մի րոպե, հանի։ Հիմա նորից սաղմոն ենք դնում։ Նորից սաղմոն։ Դե դիր բալես։ Դիր։ Գնում եմ։ Ապրես։ Մեկ շերտով այդպես ծածկի։ Մի խոսային հետ ես խոսում եմ։ Հատակով։ Որտեղ որ չկա այնտեղ։ Որտեղ որ չկա դնեմ։ Որտեղ որ չկա այնտեղ դիր, ահա։ Այսալ այսպես, հետո ինչ ենք անում։ Հետո նորից շամպինյոնը դիր, նոցուն վերջում ենք դնում։ Շարի շամպինյոնները։ Ավոկադոն դիր։ Ավոկադո։ Որտեղ որ չկա այնտեղ դիր, տարածելով դիր տարբեր տեղը։ Էս էլ էս անկյունիկի վրա դիր։ Ահա այստեղ։ Հիմա կանաչ բխբեղը։ Էսպես գեղեցիկ։ Անկավ։ Ահա։ Մամամի խոսային հետ։ Չեմ խոսում։ Հիմա կարմիր բխբեղը։ Հիմա կարմիր բխբեղը։ Բխբեղը այն։ Հիմա նորից ես եմ դնում։ Գազարը, այո։ Հենց կամ մտածա։ Տարածելով դիր, որտեղ որ չկա։ Նորից վերջի շերտի վրա ավելացնում ենք թող միասին։ Թանձրուկը։ Այստեղ զայթունի ձեթը, կացախ, խնձորի, աղ, սև պխպեղ եւ փովանսի համեմունք եւ հիմա վերջում։ Եվ վերջում ավելացնում ենք խաշած ձու։ Խաշած ձու։ Օփ, սիրունդի, սիրունդի, սիրունդի։ Ատա այս մեկն է կենտրոնում դնենք, մի րոպե։ Վերջում շարեցինք այսպես։ Հիմա կշարենք։ Հիմա մի քիչ շարում ենք։ Չէ, մի թեթև աղ ենք անում, մի րոպե։ Բացարա աղը, տակից անի։ Մի թեթև աղ ենք, սպասում եմ։
շատ կլինի։ Ոչ։ Վերջում ավելացնում ենք մի փոքր շիայի սերմեր։ Մի սերմեր։ Եվ դդմի սերմեր մի քանի, հա, այլ լեցուկը։ Այսպես տարբեր տեղեր լեցու։ Մի տեղի վրա մի լեցու։ Լավ, շատ մի արա, մի թեքև։ Ահա, ձերքին էլ լեցու, վերջացու։ Վերջ, շատ-շատ համեղ սալատ է, թեթև, ամառային հով, բաղացատում սա ավելի մանրամասին կգրեմ, բայց դե արդեն ամեն ինչ պարզ էր, ճիշտ է մարդրը, բոն բարյա խորժակ ենք մաղթում, բարյա խորժակ, Եվ բարի ուտեք, այո։ Դու առողջ լինեք։ Ուրախ ջրին։ Մինչ հանդիպում։ Պաչիկ։ Պաչիկներ մինչ հանդիպում։ Չհանդիպում։ Մինչ հանդիպում։